Անջովա։ Վինա խաշ։ Մե Իրակլի վար։ Իցի սատ մոխըդի։ Քարտուլ նացիոնալուր անցամչ։ Մերեմ այխսենի եք սախուրի։ Ոյ սախալի բիչի ծանստ այլ բորադա։ Հանու չեմ զույն պետասաց սապոսքով։ Բիչ ու արար ես սախ մեշեն տույս, ատով էր գայի եկացու շեր, ա։ Շենի դմա ախլախաս մովի դա։ Հո, արորա ու ինձ մադղո բասիրավ։ Հատի ոյ մասի սխան։ Հարմա։ Ոմ տի ապ, իչո Şeyler sarçar bir odi sikne ba. Çalıyan Malik. Ara sonra da getir. Muhsin Tuğla teyzemi de itken ne kadar itme. Ha. Kartonun sebebi başka çoğu vaziyada bu sırada. Sisusti sad gelin ara.